ժամանակները սպասում են որ աշխատան սակավներն են կստանան եւ կարողանան արդեն ընդհանուր բացում անել ընդունի չկայանի եւ կառավարման կենտրոն իհարկե այս ժամանակը մենք օգտագործում ենք այդ մասնագետների հերապատրաստման համար որը ակտիվ գնում է բավականին հաջող ես դրական եմ գնահատում իսկ երկրորդ արբանյակի մասին էիք դուք խոսում ինչ փուլում են այդ աշխատանքները նախնական փուլում են աշխատանքները դեռ շուկայի ուսումնասիրություն ենք անում գնահատում ենք մեր հնարավորությունները գնահատում ենք առաջարկները այսինքն ես չեմ կարծում որ 23 թվականի ընթացքում մենք երկրորդը ունենանք բայց ամեն դեպքում աշխատանքները արվում են Հայաստանում պատրաստվելու կայանը բոլոր տարբերակներն արի մենք հնարավոր իհարկե մի անգամ Հայաստանի նման արտադրություն անել իրատեսական չի բայց եթե թեկուս մի փոքր մաս մենք երկրորդ կամ երրորդ արբանյակի կառավարանք Հայաստանում անենք կարծում դա եւս լավ ձեռք բերի արբանյակից այս պահին շարունակում է ստանալ համապատասխան ինֆորմացիա լուսանկարներ կամ այլ ինֆորմացիաներ եւ որ բնակավարներում է դրանք օգտագործում Բնակավարների մասին բազմիցս խոսել ենք։ Այս պահի դրությամբ։ Նույնն է։ Բնակավարները նույնն են, ինչ որ միշտ մենք հայտարարել ենք։ Բայց ես եւս մեկ անգամ ուզում եմ նշեմ, որ նկարները դրանք ինֆորմացիայի աղբյուր են։ Թե որ բնակավարում դա կարելի է օգտագործել, կարծում եմ կիրառություններն էլ անսահմանափակ են։ Այսինքն որոշ խնդիրներ կա, որ նույնիսկ այս պահին մենք չենք պատկերացնում, որ կարելի է նկարների միջոցով լուծել։ Եվ աշխատանքի ընթացքում նոր եւ նոր բնակավարներ են դարձվում։ Այսինքն դրան պետք է մենք նայենք որպես ինֆորմացիայի աղբյուր եւ փորձենք ինչքան հնարավոր է լայնացնենք շրջանակը կիրառման։ Բայց դա նաեւ մեր գործընկերների օգնությունն է պետք լինելու, որովհետեւ մենք այդ ինֆորմացիայի տրամադրողն ենք, բայց կիրառողը արդեն ամեն մեկ իր ոլորտը պատկերացնելով ավելի լավ կարողանա կազմակերպել։ Ռազմական բնակավարում մեզ օգտակար կարող է լինել այդ լուսանկարները։ Չի բացառում։ Իսկ ընդունիչ կայանը Հայաստանի ո՞ր տարածքում է լինելու, Երևանում է լինելու, թե որևէ այլ մարզում է լինելու։ Կարծում դա այդքան էական ինֆորմացիա չի Հայաստանում։ Երբ սպասենք բացումը, երբ ես չեմ ցանկանա հիմա կոնկրետ օր կամ կոնկրետ օր նշել, բայց հույսով ենք, որ այս եռամսյակի ընթացքում կավարտվի